Զմրան առաջին ամիսը եղավ սակավաձյուն, արևն էլ ջերմացրեց, այնքան որ կարիք չկար տների ջեռուցման համար հավելյալ ծախս կատարել։ Թեև կապույտ վառելիքը հասարակության լայն շրջանում հնարավորինս խնայողաբար է օգտագործվել, սակայն դրան հակադարձ համեմատական է սպառածի դիմաց հաշվարկված գումարի չափը։ Հունվարին, երբ արդեն պարզ դարձան ու հրապարակվեցին, դեկտեմբերին սպառած գազի ցուցմունքները բնակիչներից շատերն անակնկալի եկան։ Մենք համարեցինք, որ եւ ձմեռ է, եւ փոքրի շատ է ցուրտ է, որովհետեւ չի կարելի ասել, թե դեկտեմբերը այդքան շատ ցուրտ էր, բայց այնուամենայնիվ տոնակատարությանն էլ նախապատրաստելու համար մենք մտածեցինք այսպես, քանի որ ոչ միայն վառարանն ենք օգտագործում, այլ նաեւ կա ջրատաքացուցիչը, ինչևէ ջեռուցիչը, որով բազմաթիվ բաներ ենք պատրաստել, և դրանով բավականին մեծ տարբերություն է եղել, գրեթե 1/3-ով ավելին։ Ինչ է իրականում կատարվել տեղին, են արդյոք բնակիչ բաժանորդների անհանգստությունները, թեև վերջիններս նման տարբերությունը փորձում են կապել ամանորի նախապատրաստությունների հետ, սակայն միևնույն է, հաշվարկ կատարելիս գալիս են այն եզրահանգման, որ վճարում են շատ ավելին, քան սպառել են իրականում։ Գազպրոմ Արմենիան, սակայն, հերքում է, որ հաշվարկների մեջ սխալ է կատարվել, յուրաքանչյուր քաղաքացի վճարում է այնքան գումար, որքան սպառել է։ Ընկերությունը պատրաստակամություն է հայտնել դիտարկել բողոքները կոնկրետ հասցեներով։ Ընկերության կողմից պաշտոնական պարզաբանում է եղել։ Առանձին բաժանորդների դժգոհությունների կամ անհամաձայնությունների հետ կապված Գազպրոմ Արմենիա ընկերությունը պատրաստ է դիտարկել բոլոր դեպքերը փաստացի հասցեներով և ներկայացնել գազի ծախսի և վճարման ենթակա գումարների ամբողջական էպիկրիզը, նաև նախորդ տարիների համեմատականով։ Բաժանորդները կարող են դիմել ընկերության թեժգից կամ տարածքային ծառայություններ։ Ընդհանուր առմամբ գազի սպառման ընդհանուր ծավալները մեծացել են, եթե 2012 թվականին բնակչությունը սպառել է մոտ 85 միլիոն խորանարդ մետր գազ, ապա 2013 թվականի դեկտեմբերին սպառումը կազմել է մոտ 120 միլիոն խորանարդ մետր։ Բնակչության կենսամակարդակը գնալով նվազում է, ծախսերն էլ ավելանում են։ Մարդիկ նշում են, որ հնարավորինս խնայողաբար են օգտագործում գազն անվճարունակ լինելու հանգամանքով պայմանավորված։ Շատ էլ է բալաջանություն, 1000 բդի գազի տամ։ Մերիմ ջան, ես հնարավորություն չունեմ, զոհվածի մերը մեգեմ չի օգնի։ Ամանորյա այդ խառնված իրավիճակներում հնարավոր է, որ մի քիչ բարձրանա։ Մի քիչ մի 3-4000 դրամ ավել էր նորմալից։ Բնականաբար, քանի որ նախ ավելի ցուրտ էր եւ ամանորներ, բնականաբար ավելի շատ կլինի։ Խնդրին ականջալուր է եղել էներգետիկայի եւ բնական պաշարների նախարար Երվան Զախարյանը։ Գազի համար վճարվում են ծախսած ծավալներից ելնելով։ Խոստանում եմ ձեզ, ուսումնասիրել եւ ուղղակի մամուլի միջոցով տեղեկատվություն։ Բնական գազը նախորդ վճարումը 29200 է, մտել էս վճարումը 34164 դրամ։ Հասնում եմ մտելու եկել։ Միշտ է վառել ենք, շատ է ելը։ Ու պդի մուծենք 28-ից 30000 դրամ մտիկ մինիմումն է երևի, շատերն է շատ է կվառեն, բայց պդի մուծենք։ Կանջադեն, ով չմուծիշ, կանջադեն։ Անօրինական թանկացումներ կհայտնաբերվեն թե ոչ պարզ կդառնա ուսումնասիրությունների ավարտից հետո միայն, բայց թե ուսումնասիրությունների գործընթացը երբ կմեկնարկի դեռևս հայտնի չէ։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։